Լավագույն քննադատականն է այն ջանքերի, որ 15 եւ ավելի տարիներ գործադրում է ազգային բարերար Հովաննես Ջոն Օյնջանը մեր քաղաքի շենացման եւ հզորացման գործում։ Նա այն հստակ գիտակցումն ունի, որ ներդրումը մտած սերնդի կրթության ու դաստիարակության մեջ նշանակում է ներդրում մեր երկրի, Հայաստան աշխարհի ապագայի մեջ։ Նորակառույց այս կրթօջախն իր հարմարություններով բավարարում է միջազգային բոլոր ստանդարտները եւ կոչված է արվեստագետներ դաստիարակելու։ Սա այն դեպքերից է, երբ գործարանն իրոք կառուցվում է հումքի ախտույտները։ Խորտանշական է թերևս, որ արվեստի այս նորաբաց դպրոցը գտնվում է հենց մերով ուղված Վարդուի արվեստի դպրոցը նախագծողներին ու կառու համար։ Առանձնապես մեծ պատիվ է մեզ սերնդի կրթության ու դաստիարակության մեջ ապագայի մեջ։ Շատ բարեհարներ են եղել ու էլի կլինեն։ Որ կրում է ավագ քրոջ Վարդուհու անունը։ Նորակառույց այս կրթության քեզ իզուր են հոգնում այն կարծողները, եւ որովհետեւ իրենք քեզ վստահեցին, որ իրենց գտնեցին քո սուրբ երկյուղով, եւ այժմ հասել է պահը, որ քո երկնարագործության եւ շնորհիր քո օրդության բարգրդով եւ բարգավաճում եւ պայծառանում, իսկ առանց քեզ իզուր մենա սուրբ երրորդությունը, որը որդուն եւ սուրբ հոգուն այժմ եւ միշտ եւ ավիդյանս։ Ասեն, որ քրկին ես, մասը ինքն է նվիրել։ Ու էլի նվիրելու է, մեջ հարանգություն ունի, քրական։ Անգլերեն։ Ռուսերեն եւ անգլերեն։ Անցյալը փոր Թումանյանի քրկերը արի։ Ամբողջությամ։ Նա պիտի չանոք, որ դեզոր կրողարում, Մյուս մասնագիտական քրկեր է բժշկում ես նվիրել, քանի որ ինքը բժիշկ է, նաև մասնագիտական քրկեր։ Դոկտոր Ռոնջան անձամբ ժամանակ գնաց դսեր Թումանյանի տուն թանգարան եւ Թումանյանի քրկերը գնաց։ Հարցի չէ, գիտեք։ Հայրենիքին եւ
եւ այս քաղաքին կներիրեն այս փառավոր քաղաքաթորները ներառյալ փողկորձածածորը պիտի քրվի հաջորդ սերունդներով կողմե այդ սերունդներուն եւս զարկանա եւ քանի որ այս իդեայության մասը դոկտոր Օնջանի քերեցիկ մադենաշարի միան առաջին երեք մասնաշենտերից բաղկացած հիմնական դպրոցից բացի որոշվելն է պարտուի առողջական դասերի համար արարչություն համարից հիմնել նաև բարեգործական այսօր Գյումրի քաղաքի արեստասեր հասարակության համար շնորհակալություն պարոն արդյոք որի կարուսման կարողումը սակավորումի ձեր բերման վրա բարերաս ասել է 1,250,000 իսկ ընդհանուր առողջանալի դրած գումարի չար տարագություն է ստացել իր նախնիներից նորայնի հայրենիքն ու նրա մարդկանց սիրո ավասիկ նատայների ջանկերի արդասինքը որովիս աշտի առաջ հաջողված ձեռնարները պետևորներ ծառայեն Հայաստանի շլերի գործարարների համար որովիսի մարս մարզի մյուս բնակավայրերում եւս այն որ կարոցում ես քո հայրենի հարկելի մասպետ ու քաղաքապետ անհրաժեշտ ամբասադոր of the United States of America սիրելի հյուրեր դակավին դարիներ առաջ 2000 թվականին երկպացվեր ծնողքիս անուն ու գրող Վարժանը հետավյալ խոսքեր ունեցել Հայաստանի ճշմարին գործության մեջ եթե գծա մեկ հատիկ ծորին ցայ մցանեմ եւ անոր արդյունք կխաղեմ այն ալենին դեսի գսիաճանի կտիկանեմ հիմա դիգի սանգոր մեկ հատիկ շացավ վերացվելով ծորինի հասկի ուրեմն առավել եւս իրամունք ունիմ ինքս ինքս երջանի կտիկանեմ Մանավանդ որ արդյունքը ոչ միայն ես կկարեմ, այլևս ոչ Գյումրի և Հայաստան աշխարհը։ Շնորհակալություն Հայաստանի Հանրապետության իշխանություններուն, որ անդունեց ինձ իրականացնելու վահիմի երազանքս, այն է ուսումնական օժանդակ գարուցել մայր հայրենիքում և նստավորի արհեստելու և արհեստելու մայրաքաղաք Գյումրիում։ Շնորհակալություն բոլոր շինարարներին բար։ Շնորհակալություն բոլոր գյումրիցիներին։ Ինչ որերի զայն ընտնեք որպես։ ներկայությամբ առավել հիշարժան դարձնելու եւ մեզ միշտ սադարեք